Իրանցում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահների միջև վեճ չի եղել։ Սպուտնիկ Արմենիայի հարցմանի պատասխան հայտնել են Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունից։ Ավելի վաղ սոցիալական ցանցերում տեղեկություններ էին տարածվել այն մասին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահների միջև մի քանի անգամ վեճեր են ցակել Կիրանց գյուղում նոր սահմանի վերաբերյալ։ Ըստ տեղեկությունների, Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության աշխատակիցները պնդում են, որ նոր ճանապարհը իբր մասամբ անցնում է նաեւ ադրբեջանական տարածքով։ Կիրանցի հատված Նոր ճանապարհի երթուղու հետ կապված Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի եւ Ադրբեջանի սահմանապահների միջև վիճաբանություններ տեղի չեն ունեցել։ Տավուշի մարզի Կերանցի հատվածում սահմանազատումից հետո նոր ճանապարհի կառուցման վերաբերյալ Ադրբեջանի Հանրապետության կողմից անհամաձայնություն հայտնելու մասին տեղեկություններ ազգային անվտանգության ծառայությունում չկան, նշված է գրավոր պատասխանում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը անդրադարձել է Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Ամիր Բեկովի Զանգեզուրի միջանցքի մասին հայտարարությանը։ Այս համաձայնությամբ հանդերձ հաղորդակցությունների ապա շրջափակումը շարունակում են մնալ խաղաղության և տնտեսական զարգացման Հայաստանի Հանրապետության տեսլականի կարևոր մաս, արտացոլված խաղաղության խաչմերուկ ծրագրում, հիմնված ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության ու հավասարության վրա, հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Հիշեցնենք, որ Ամիր Բեկովը ավելի վաղ հայտարարել էր. Փոխադարձ համաձայնությամբ մենք որոշեցինք հանել այս կետը խաղաղության համաձայնագրից և տեղափոխել քննարկումն ավելի ուշ փուլ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտարարությունները, թե Հայաստանը ցանկանում է երես թեքել Ռուսաստանից, անհիմն են։ Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի դարերի ընթացքում ձևավորված կապերը կդիմանան բոլոր փորձություններին, որոնց ենթարկվում են Արևմուտքի կողմից։ Այս մասին հայտարարել է Մարիա Զախարովան։ Ավելի վաղ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերի ԱՄՆ պետքարտուղարի օգնական Ջեյմս Օբրայնը փաստացի խոստովանել էր, որ Վաշինգտոնը փորձում է պայմաններ ստեղծել Երևանի և Մոսկվայի միջև կապի խզման համար։ Նրա խոսքով Հայաստանի բնակչության զգալի մասը ցանկանում է հեռանալ Ռուսաստանից և Միացյալ Նահանգները դրա համար պայմաններ է ստեղծում։ Ինչ վերաբերում է Օբրայնի անհիմն պնդումներին, թե Հայաստանը ցանկանում է երես թեքել Ռուսաստանից, ապա սա ամերիկացիներին բնորոշ աշխարհաքաղաքական ինժեներայի ևս մեկ օրինակ է, համաշխարհային հանրության աչքում Վաշինգտոնին անհրաժեշտ իրականությունը հորինելու ձգտում, որը ոչ մի կապ չունի իրականում տեղի ունեցողի հետ, նշել է Զախարովան։ Հանցագործության մաստեր կլաս ադրբեջանցիների կողմից ադրբեջանական վանդալն արդեն գերազանցում է ինքն իրեն։ Արցախի ամբողջական բռնազավթմանը հաջորդած հայկական հոգևոր մշակութային ցեղասպանության մեկնարկից հետո առաջին անգամ մի շարք կազմակերպություններ գրեթե միաժամանակ, բայց տարբեր հուշակոթողների ոչնչացման, խեղաթյուրման և յուրացման մասին ահազանգում են։ Կոնկրետ մոնումենտ ոչի դեպքում խոսքը մի քանի տասնյակի մասին է։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի նախկին երթուղու փակումից և նոր երթուղ արևմտյան գործարկումից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցավ նաև Սյունիքի և Արցախի սահմանագլխին կառուցված մեծ և փոքր Սյունիքներ հուշակոթողը։ Սուղ ժամկետներում հուշահամալիրի տեղափոխության անհնարինությունը հաշվի առնելով հայկական կողմը 2023 թվականի ապրիլի 3-ին տեղափոխեց միայն Խաչքարը, և սա կարելի է համարել եզակի բացառություն, երբ հուշարձանը հանվում է իր պատմական լանդշաֆտից, կտրվում իր ամբողջականությունից հանուն փրկության։ Ինչպես և ենթադրվում էր Google-ի արբանյակային քարտեզի թարմացումով, արդեն երևում է, որ հուշարձանը հողին է հավասարեցվել։ Առաքելական եկեղեցու Արցախի թեմն էլ արձանագրում է ադրբեջանական քարոշչամեքենան, նպատակային խեղաթյուրում է պատմական սկզբնաղբյուրները։ Այս առումով անգերազանցելի են ադրբեջանցի պատմաբանները, ովքեր իրենց քաղաքական շահերով պայմանավորված կամայականորեն օգտագործելով տարբեր թարգմանություններ ոչ միայն խառնաշփոթ են ստեղծել ինչպես աղվանից եկեղեցու, այնպես էլ ողջ արևելյան այս Կովկասի պատմության շուրջ, այլև իրենց հորինած հակագիտական միանգամայն հիմնազուրկ պատմություններով պատմագրության անվան տակ ողողել են ամենատարբեր գիտական, տեղեկատվական, քարոշչական հարթակները, ինչն էլ բացասական ազդեցություն է ունեցել, ունենում և շարունակաբար ունենալու է ժողովուրդների հարաբերությունների վրա քաղաքական անհաճո հետևանքներով։ Նորություն չէ, վաղուց որդեգրած քաղաքականություն է, այսպես է Արցախի պատմական միջավայրի պահպանություն պոակի նախկին տնորեն Արմինե Հայրապետյանը բնորոշում հայերից գողացված Արցախում իրականացվող մշակութային սպանդը։ Իրենք տարածքը զավթել են, հիմա նրանց առաջին խնդիրը դրված, որպեսզի հայկական հետքը այդ տարածքում վերացվի և տարածքը ադրբեջանականացվի և ցույց տրվի, որ այդ տարածքը ոչ մի կապ չունի հայերի հետ։ Տեղեկացնենք նաև, որ ադրբեջանական հանցագործի ձեռքը հասել է Վանք գյուղ, որտեղ ավերվել են մի քանի տասնյակ հուշարձաններ, հեռացվել հայրենգրություններ։
Ֆրանսիան Հայաստանին 75 միլիոն եվրո վար կտրամադրի 20 տարի ժամկետով։ Այս մասին կառավարության հերթական նիստին հայտարարել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Նա նշել է, որ 2024 թվականի հունիսի 26-ին Հայաստանի և զարգացման ֆրանսիական գործակալության միջև ստորագրվել է վարկային համաձայնագիր։ Բյուջետային աջակցության միջոցները ուղղվելու են Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքով սահմանված պակասուրթի ֆինանսավորմանը, հետևաբար վարկային միջոցների ժամանակի ստացումը կարևոր նշանակություն ունի պետական բյուջեի կատեգորիաներով նախատեսված ծախսերի ֆինանսավորման տեսանկյունից։ Ֆինանսների նախարարությունն առաջարկում է հարկել հիպոտեկային վարկից քաղաքացիներին վերադարձվող եկամտահարկը։ Նախարարության մասնագետները համարում են, որ վերադարձվող եկամտային հարկը դա ևս եկամուտ է քաղաքացիների համար և այն պետք է հարկվի։ Այսինքն, եթե օրինակ քաղաքացին ստանում է 100 000 դրամ եկամտային հարկի չափով գումար, այն պետք է հարկել եկամտային հարկով, որի դրույքաչափն այսօր 20% է։ Այդ դեպքում քաղաքացու եկամտային հարկը կկազմի ոչ թե 100 000, այլ 80 000 դրամ։ Այսինքն պետական բյուջեն ըստ էության 20% ավելի քիչ կվճարի եկամտային հարկի վերադարձման իրավունք ունեցող անձին։ Օրինակ, ենթադրենք անցած տարի 52 միլիարդ դրամ է հատկացել պետական բյուջեն, այս ուղղությամբ 20%-ով կկրճատվի։ Ֆինանսների նախարարությունը համարում է, որ վարկունակ են և վարկեր են ստանում հիմնականում համեմատաբար բարձր աշխատավարձ և դրան հավասարեցված վճարումներ ստացող ֆիզիկական անձինք։ Եվ ըստ ֆինանսների նախարարության գործնականում ստացվել է այնպես, որ համակարգից առավելապես օգտվում են բարձր աշխատավարձ ստացողները։ Ֆիննախի ձևակերպմամբ համեմատաբար բարձր աշխատավարձ և դրան հավասարեցված վճարումներ ստացող ֆիզիկական անձինք փաստացի եկամտային հարկ չեն վճարում կամ վճարում են փոքր չափով, քանի որ ըստ ֆինանսների նախարարության եկամտային հարկի գումարները ամբողջությամբ կամ հիմնականում հետ են ստանում։ Այս ծախսերի կրճատումը պետական բյուջեի համար այս համակարգից օգտվողների դեպքում որոշակի խնդիրներ կարող է առաջացնել, որտեղ մարդիկ իրենք իրենց ֆինանսական պլանավորումն են արել, հաշվարկներ են արել 15-20 տարվա կտրվածքով, և փաստացի կարող է նրանց մոտ լրացիչ խնդիր առաջանալ։ Ֆինանսների նախարարությունը հայտնում է, որ եկամտային հարկի վերադարձի համակարգի սպասարկման ուղղվող պետական բյուջեի միջոցների չափը հատկապես վերջին տարիներին էականորեն աճել է և դեռևս շարունակում է աճել, մեծ բեռ դառնալով պետական բյուջեի վրա։ Բացի այդ, ըստ ֆինանսների նախարարության, վերջին տարիներին աճել է նաև համակարգից օգտվողների քանակը։ Օրինակ 22-ին դա մոտավորապես 30 միլիարդ էր, և հաջորդ տարիների ընթացքում նույնպես որոշակի այսպես աճ են ունենալու եկամտային հարկի վերադարձի մասով։ Պետական բյուջեի համար այս ծախսը անշուշտ պետք է արդյունավետ լինի և նաև պետության կողմից կառավարելի։ Այս փոփոխությունը, եթե օրենքի ուժ ստանա, ըստ մասնագետների, այն կարող է նաև հետադարձ ազդեցություն ունենալ արդեն իսկ եկամտային հարկի վերադարձից օգտվողների համար։ Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումների առաջխաղացումը դեպի Ռուսաստան Կուրսկի ուղությամբ կասեցվել է։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովը։ Սահմանապահ ստորաբաժանումների գործողությունների ավիահարվածների հրթիռային և հրետանային կրակի արդյունքում կասեցրեցին հակառակորդի առաջխաղացումը դեպի Ռուսաստանի Դաշնության տարածք Կուրսկի ուղությամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Գերասիմովը։ Լիբանանյան Հեզբոլահ շարժումը ամենայն հավանականությամբ կարող է հարվածել Իսրայելին, անկախ այն բանից, թե Իրանը ինչ մտադրություն ունի։ Այս մասին CNN-ին հայտնել են հետախուզական տվյալներին ծանոթ երկու աղբյուրներ։ Նրանցից մեկն ասել է, որ Հեզբոլահը պլանավորման հարցում ավելի արագ է շարժվում, քան Իրանը, և պատրաստվում է հարվածել Իսրայելին առաջիկա օրերին։ Մինչդեռ Իրանը կարծես թե դեռ մշակում է Իսրայելին իր պատասխանը, լրատվամիջոցներին ասել են բազմաթիվ պաշտոնյաներ։ Ամերիկացի զինվորականներից մեկը CNN-ին պատմել է, որ Իրանը կատարել է որոշ, բայց ոչ բոլոր նախապատրաստությունները, որոնք ԱՄՆ-ն ակնկալում է տեսնել Իսրայելի վրա խոշոր հարձակման նախաշեմին։ ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենն այն համոզմանն է, որ Համասի քաղբյուրոյի նոր ղեկավար Յահյա Սինվարին կհաջողվի հրադադարի համաձայնագիր կնքել Իսրայելի հետ ու վերջ դնել Գազայի հատվածում պատերազմին։ Համաձայնության կնքման շուրջ բանակցությունները Բլինքենի դիտարկմամբ հասել են իրենց վերջնափուլին։ Գազայի հատվածում հրադադարը և իսրայելցի պատանների վերադարձը նաև հնարավորություն կստեղծեն թուլացնել լարվածությունը և կայունություն հաստատել տարածաշրջանում։
Իրանի նախագահ Փեզեշկյանն Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Արևմտյան այլ երկրներին կոչ արել դադարեցնել աջակցությունն Իսրայելին։ Պատերազմն ու անկայունությունը տարածաշրջանում կանխելու համար Միացյալ Նահանգներն ու Արևմտյան երկրները պետք է անհապաղ դադարեցնեն զենք վաճառել եւ աջակցել սիոնիստական ռեժիմին։ Էմանուել Մակրոնի հետ հեռախոսազրույցում ասել է Փեզեշկյանը. Հիշեցնենք, որ Իրանի եւ Իսրայելի միջև առաջակատման վտանգն առաջացել է անցած շաբաթ Թեհրանում համախմբավորման քաղաքական առաջնորդ Իսմայել Հանիեի սպանությունից հետո։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը վստահ չէ, որ երկրում իշխանության խաղաղ փոխանցում կլինի, եթե հանրապետական Դոնալդ Թրամփը նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում պարտվի դեմոկրատ թեկնածու Քամալա Հարիսին, որպես իր մտահոգության հիմնավորում Բայդենը մեջբերել է Թրամփի հայտարարություններն այն մասին, եթե ինքը պարտվի, ապա ընտրությունները գողացված են լինելու։ Նա լուրջ է խոսում, բայց մենք նրան լուրջ չենք վերաբերում բոլոր խոսքերն այն մասին, որ եթե մենք պարտվենք, արյունահեղություն կլինի, գողացված ընտրություններ կլինեն, ասել է Ջո Բայդենը մեջբերելով ԱՄՆ նախկին նախագահին։ Թրամփը մարտին նախազգուշացրել էր, որ եթե նա պարտվի 2024 թվականի ընտրություններում, դա արյունահեղություն կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգների ավտոարդյունաբերության եւ երկրի համար։ Բայդենը եւ նրա նախընտրական շտաբը արագորեն արձագանքեցին, պնդելով, որ նախկին նախագահը քաղաքական բռնություն է հրահրում։ Օգոստոսը ֆսորիազի դեմ պայքարի իրազեկման ամիսն է։ Քրոնիկական բնույթի մաշկային այս հիվանդությունը կարող է սկսվել ցանկացած տարիքում։ Ամենից հաճախ, սակայն, այն հանդիպում է 16-ից 25 տարեկանների շրջանում։ Ֆսորիազը սկսվում է սուր, մանր, վառ, վարդագույն հանգույցիկների ցանցավորումով, որի տարերն արագորեն ծածկվում են արծաթասպիտակ թեփուկներով, չոր ճաքած մաշկ, որը կարող է արյունահոսել, քոր, այրոցի զգացում կամ ցավ առաջացնել։ Տարածված է թե տղամարդկանց և թե կանանց շրջանում։ Հիվանդության առաջացման գործում մեծ նշանակություն ունեն մարդու էնդոկրին համակարգի ֆունկցիոնալ խանգարումները։ Կան որոշակի գործոններ, որոնք կարող են նպաստել դրան, դա առաջին հերթին ստրեսն է, ստրեսային գործոններն են, որոնք կարող են նպաստել, օրինակ, սորիազի արտահայտմանը։ Սննդակարգը, շատերը օրինակ կապում են սննդակարգի հետ, բայց չկա ապացուցված որևէ սննդամթերք, որը կարող է նպաստել ֆսորիազի վիճակի վատացմանը կամ ֆսորիազի առաջացմանը։ Միակ բանը, որը ապացուցված է, որ վատարացնում է ֆսորիազի վիճակը, դա ալկոհոլի չարաշահումն է։ Ֆսորիազը երկարատև ընթացք ու վերջնական բուժում չունեցող տարածում գտած մաշկային հիվանդություն է։ Այն կարող է լինել ցավոտ նպաստել քնի խանգարմանն ու կենտրոնացմանը։ Չբուժվելու դեպքում ֆսորիազը կարող է բարդանալ, առաջացնելով հոդաբորբ, մաշկի տարածում ցանավորումով, որը տարիների ընթացքում կարող է հանգեցնել հաշմանդամության։ Մի շարք, մասնավորապես սրտանոթային համակարգի հիվանդությունների զուգակցման դեպքում, այն միջև 60% բարձրացնում է մահացության հավանականությունը։ Ներկա պահին մեր երկրում կիրառվում է ֆսորիազի հնարավորին չափ չեզոքացման երկու մեթոդ՝ դեղորայքային և լուսային։ Եթե խոսենք կոնկրետ լուսաբուժության մասին, ապա խոսում ենք կոնկրետ NB-UVB ֆոտոթերապիայի մասին, որը իրենից ներկայացնում է արհեստական լույսի ճառագայթի ընտրված 311-ից 13 նանոմետր միջակայքը, որը որ մաշկի վրա թողնում է հենց հակաբորբոքային էֆեկտ, ինչին որ հասնում ենք նաև, օրինակ, տեղային գլուկոկորտիկոստերոիդային քսուկների միջոցով, հա, բայց օգտագործել կոնկրետ ստերոիդային քսուկներ, թե լուսաբուժություն, եւս կախված է դեպքից։ Աշխարհում մոտ 125 միլիոն մարդ տարապում է ֆսորիազից։ Չնայած այն հանգամանքին, որ ֆսորիազը իր տարբեր արտահայտչաձևերով վարակիչ չէ, այնուամենայնիվ, այդ հիվանդությամբ տարապող մարդկանցից յուրաքանչյուրն ունի իր գանգատները։ Բժիշկները խորհուրդ են տալիս առաջին ախտանշանների դեպքում իսկ անհապաղ դիմել բժշկի հիվանդության ճշգրիտ ախտորոշման, հետագա լուրջ բարդություններից խուսափելու, ինչպես նաև բուժում ստանալու նպատակով։